Հաջորդը՝ տեղական վճարներն ա, հետո արտոնությունները։ Հա, խնդրեմ, տեղական վճարների մասին հարցը, պարոն Ջանգիրյան։ Շնորհակալություն, հարգարժան պարոն քաղաքապետ, ավական ու հարգելի անդամներ, ձեր քննարկմանը ներկայացում Երևան համայնքում տեղական վճարների 2024 թվականին դրույքաչափեր սահմանելու մասին ավականու որոշման նախագիծը։ Որոշման նախագիծը նույնպես մշակվել է հիմք ընդունելով տեղական Թուրքիայի վճարների մասին օրենքի դրույթները և իր հիմքում դրվել է 2023 թվականի համար ներկայումս գործող ավականու որոշումը։ Նախագծով մեծ մասով անփոփոխ են մնացել 23 թվականի համասահմանված դրույքաչափերը և վճարների տեսակները։ Եղել են մի քանի հիմնական փոփոխություններ, որոնց մասին ձեր թույլտվությամբ ներկայացնեմ։ Առաջին հիմնական փոփոխություն դա մենք մեր ավտոկրանատերում կայանելու համար մոդելի մեջ կատարում ենք արմատական փոփոխություն, մտցնում ենք զոնավորում, քաղաքը բաժանում ենք երկու զոնայի, Ա և Բ զոնայի, և սահմանում ենք գոտիավորում նաև տվյալ զոնաների շրջանակում, և սահմանում ենք առանձնացված դրույքաչափեր։ Ա զոնայի համար 1 ժամվա համար սահմանում ենք 300 դրամ, 1 օրվա համար 2000 դրամ, 1 շաբաթվա համար 5000 դրամ, 1 ամսվա համար 18000 դրամ և 1 տարվա համար 160000 դրամ։ Բ գոտում ներառված փողոցներ կայանելու համար առաջարկում ենք սահմանել 1 ժամվա համար 200 դրամ, 1 օրվա համար 1000 դրամ, 1 շաբաթվա համար 2000 դրամ, 1 ամսվա համար 4000 դրամ և 1 տարվա համար 24000 դրամ։ Առաջարկում է սահմանել նաև նոր վճարների տեսակներ, մասնապես շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման և փորձագնության մասին օրենքով սահմանված կարգով փորձագնություն կազմակերպելու և լսումներ անցկացնելու համար առաջարկում ենք սահմանել վճար 500000 դրամի չափով։ Հաջորդը՝ Երևանի ազատության հրապարակում գտնվող ստորգետնյա ավտոկայան տեղում էլեկտրական ավտոտրանսպորտային միջոցի մեկ լիցքավորման կայան տեղադրելու կամ շահագործելու համար սահմանում է տեղական վճար 1 տարվա համար 400000 դրամ։ Հաջորդը՝ ինժեներական ենթակառուցվածքների անցկացման նպատակով շինարարության թույլտվության վճար ենք սահմանում՝ յուրաքանչյուր 1 գծամետրի համար 10000 դրամ։ Եվ նոր վճարի տեսակ ենք սահմանում բնակելի նպատակային նշանակության շենքերի շինությունների ճարտարապետաշինական նախագծերի համաձայնության համար։ Ստեղ հիմնականում բազմաբնակարան շենքերի համար 3000 մետր քառակուսի մետրից ավել տարածք ունեցող սահմանում է 7 միլիոն դրամի չափով և տարածակ գնահատական գործակցող բազմապատիկը։ Հաջորդը, այսքանն է, նախագիծը նույնպես ներկայացվել է արտադրության նախարարություն, ստացել է դրական կարծիք, որոշակի առաջարկներ եղել տեխնիկական վրիպակները ուղղելու համար, որոնք կատարվել են մեր կողմից, և վերջնական նախագիծը ներկայացվել է արդեն քննարկման։ Շնորհակալ եմ հարցերի համար գրանցում։ Տիկին Աբգարյան, խնդրեմ։ Ես ուզում եմ հասկանալ, ինչպես են գոյանում դրույքաչափերը, որոնք սահմանվում են, օրինակ ինչու հենց 160000, ոչ թե 150 կամ 200, ինչ հաշվարկների հիման վրա է, դա տրամաբանությունը ճիշտ ասած մինչև հիմա չեմ հասկացել, թե ինչու և ինչպես է սահմանվում այդ գումարը, նվազագույն աշխատավարձի հետ կապ ունի, թե ինչի հետ կապ ունի, և չեք կարծում, որ այսենց, որ մենք հիմա դնում ենք սաղ տուրքերը, վճարները բարձրացնում ենք, մենք դա տնտեսվարողների ինչ ենք վատություն անում, մենք հիմա իրականում նաև շինարարության առումով քաղաքացիներին ենք վատություն անում, թե խանութները, սրճարանները, թե մարդիկ, որոնք գալիս էին մեքենայով կենտրոնում կանգնելու և այնտեղ աշխատում էին, նրանք բարձրացնում
հասնելու են ծառայությունների եւ ապրանքների գները սովորական շարքային սպառողների համար։ Այսինքն արդյոք օրինակ էկոնոմիկայի նախարարության հետ, ֆինանսների նախարարության հետ նման քննարկում ունեցել եք, թե մենք չենք նպաստում գնաճի արհեստական։ Շնորհակալություն Տիկին Աբգարյան հարցի համար։ Նախ նշեմ, որ մենք օրենքով ունենք սահմանված առավելագույն դրույքաչափ 300,000 դրամ, տվյալ դրույքաչափի սահմանում ենք, եթե ինչ-որ բան ենք սահմանում։ 160,000 դրամի սահմանման համար հիմք են ընդունվել միջազգային փորձը, ինչպես գիտեք, հիմնական խոշոր քաղաքներում կենտրոնում կայանելը սահմանափակված է, դա և ժամային սահմանափակում է առկա, և գումարային սահմանափակում։ Այսինքն կենտրոնում կայանելը միշտ համարվել է ավելի թանկ եղանակ, քան ծայրամասում կայանելը։ Եթե օրինակ միջազգային փորձով ենք նայում, մեր հարևան երկրից Վրաստանի օրինակ մայրաքաղաքի որպես փորձ բերելով, Թիֆլիսի կենտրոնում կայանելու տարեկան վարձը 800 լարի է, Մոսկվայի դեպքում դա 400,000 ռուբլի է, այսինքն դա գալիս է այն մոդելից, որը մենք ուզում ենք ընդունենք։ Մենք, եթե նկատեցիք, ժամվա և օրվա համար սակագները այդպեսի կտրուկ աճ չենք տվել, 100 դրամը դարձել է 300 դրամ, 500 դրամը դարձել է 1000 դրամ, այսինքն դա այն գումարն է, որ եթե քաղաքացին որևէ նպատակով գալիս է կենտրոն ինչ-որ աշխատանքի նպատակով կամ այլն, հնարավորություն ունի կայանելու անց որևէ լուրջ ֆինանսական բեռի։ Բացի այդ, մենք ունենք այդ 15 րոպե անվճար կայանելու հնարավորությունը, միաժամանակ ավականու կողմից առաջարկվել է ներկայումս 24-ից 9 անվճար կայանելը դարձնել 22-ից 9, այսքան քաղաքացին ժամը 10-ից հետո երեկոյան անվճար կայանելու հնարավորություն է ստանում կարմիր գծեր, այսպես կոչված կարմիր գծերում։ Մոդելը դա է, ու հիմնական նպատակը, եթե մենք ինքը այսպես կոչված ֆիսկալ նպատակ չունի, հիմնական նպատակը տարեկան կայանելու հնարավորությունը սահմանափակելն է, հիմնական շեշտը դնելով ժամով և օրով կայանելու վրա։ Այսքան։ Արձագանք։ Արձագանք եմ, Թբիլիսի օրինակը շատ լավն էր, ես էլ ճիշտ ասած միշտ փորձում եմ ոչ թե Լոնդոնը նայել, այլ հենց մեզ ավելի մոտ գտնվող, և դուք եթե խոսում եք Թբիլիսի մասին, դուք տեսել եք Թբիլիսի մետրոն ոնց է աշխատում, քանի րոպեում է գալիս և քանի վագոն է սպասարկում գնացքը, և մեր մետրոյի այժմյան ցավալի վիճակը։ Այո, մենք գնում ենք վերազինման, գիտեմ, տեղյակ եմ, բայց դեռ պատրաստ չի մեր մետրոն սպասարկելու լրացուցիչ ու ուղևորահոսք։ Նաև տրանսպորտը, Թբիլիսին ավարտել է արդեն իր խնդիրները, ունի նաև միասնական տրանսպորտային համակարգի, տոմսային համակարգը, և պետք չի 80 ժամ մտնել հավելված, առնել տոմս, եթե մոռացել ես, շատ ավելի արագ քարտով արագ վճարում անցնում են։ Գուցե սկզբից դառնանք Թբիլիսի տրանսպորտի համակարգն ունենանք նոր։ Շնորհակալություն Տիկին Աբգարյան, դուք արդարացրել նշեցիք, որ Թբիլիսին խնդիրների մեծ մասը կարողացել լուծել, և դա իր շնորհիվ նաև միասնական տոմսային համակարգի։ Հիմա մենք մեր մոտ նաև դա ենք ներդրել, և փուլային տարբերակով արդեն 24 թվականին ամբողջական անցում ենք կատարելու միասնական տոմսային համակարգին։ Դա կբերի մի կողմից վնասաբերության նվազեցմանը, որտեվ 100 դրամ դրույքաչափը, օրինակ մետրոյի համար, ինքը չի ծածկում այն ծախսերը նվազագույն, որոնք կատարվում են մետրոյի վրա, և Թբիլիսին այդ առումով միասնական տոմսային համակարգով այդ խնդիրը լուծել է, և կարողացել բավարար ֆինանսավորում ապահովելով զարգացնել իր մետրոպոլիտենային ցանցը, որի հնարավորությունը մենք 100 դրամ ծագնի պարագայում ցավոք չունենք։ Դա փուլային լուծում է ամեն դեպքում, հիմա կոնկրետ մենք վճարն ենք բարձրացնում, որը թույլ կտա որոշակի առումով ծանրաբեռնվածություն թեթևացնելով խթանել հասական տրանսպորտի զարգացմանը։ Շնորհակալ եմ, պարոն Թորոսյան, խնդրեմ։ Դուք նոր ասացիք, որ և գումար մլցնելու հարց չկա, հիմա ասում եք տրանսպորտի թեթևացնելու հարց կա, տրանսպորտի հարցը ֆինանսական մասով էլի մետրոյի, չեմ կարծում, որ Թբիլիսիում կտրուկ աճելա
մետրոյի օգտագործման, հա, Տոմսի գինը, ինչևից է, եթե վերադառնում ենք այս հարցին ու միջազգային փորձին, նույնք ասում եք նույն Մոսկվան եք բերում, որպես օրինակ, որպիսի այնտեղ բարձրանա և ձեր ասած սահմանային գինը դառնա ուրեմն կենտրոնում կայանելը, միջև դա Մոսկվա քաղաքը նույն ուրեմն տարիների ընթացքում անցկացրեց ծրագիր, որով թույլ տվեց բնակչությանը ունենալ ալտերնատիվ կենտրոն մեքենա վիճնելու, դա և ուրեմն կայանատեղիներն են մետրոների շարքում, մեր դեպքում դա կարար լիներ օրինակ գործարանային, օրինակ Սասունցի Դավիթ կայանները, որտեղից ոչ թե 5 րոպեն 1 մետրոն 2 վագոնով կշարժվեր դեպի կենտրոն, այլ ենթադրենք 4 վագոնով, քաղաքը ունեցել է այդ հնարավորությունը, 10 միլիարդ պետությունը նախընտրական ժամանակ տվել է այդ հարցից, գիտեմ, որ ասֆալտի ավելնամնականում գնացել, բայց կարելի էր օրինակ մետրոյի հարցը գոնե մի 5-7 տարով լուծել։ Դուք խոսում եք մեքենաները, մտածում եք, որ մեքենաների քանակը պակասի դեպի կենտրոն գալացող եւ կայանող, բայց միջև չեք մտածել նախ եւ առաջ այդ մեքենաներով կենտրոն գալացող եւ աշխատանքի տեղափոխվող մարդիկ ինչպես են այդ դեպքում, եթե չեկան ֆինանսական առումով միջին աշխատավարձ ունեցող մարդու համար ամսական 13-15,000 կամ ավելացումը իհարկե խփի գրպանին, եւ ենքա ես անձամբ մեծ հաճույքով մեքենայով մասիվից չեմ գա, բայց ոնց չգամ, որտեվ տրանսպորտը լցված է արդեն, դուք չեք արել որևիցե ուսումնասիրություն, չենք գնացել, չենք ստուգել, իհարկե կա տրանսպորտի վարչությունում հաշվարկ, բայց այդ հաշվարկները թղթի վրա են, պրակտիկ չեք տեսել ինչ է կատարվում, ինչու եք շտապում, ինչու եք դուք հարցը բերում, որ հետո հասկանանք ինչ խնդիր է լինում, սկսենք այդ խնդիրները հրդեհ կետ-կետ լուծել, այլ ոչ թե նախապես պլանավորել տրանսպորտային համակարգի լավացում, այս այն են 200 ավտոբուսը, որ խոսք եք տալի, բերեք, նոր սկսենք դրա մասին, այս շարժակազմը մետրոյ ավելացնենք, նոր սկսենք մտածել դրա մասին, պարկովկաներ դնենք, օրինակ ես առիթ ունեցել եմ ասելու, որ Հրազդան մարզադաշտի կողքը շատ լավ կանատեղի կարելի է մեծ կազմակերպել, այնտեղից մեր բնակչությունը իդեպ սիրում է ոտքով քայլել, ինչքան թե որ այլ կարծիք մարդիկ ունեն, իմ կարծիքով դա թյուր է, այդտեղից կարելի է ոտքով Հրազդանի կիրճով սիրում գալ, բայց դուք Հրազդանի կիրճի կեղտը կամ նույն այդ թունելի կեղտը, որը որ ֆանտաստիկ ամառ ռեստորան բացվեց, ինչ որ անհասկանալի մեծացումներ արեցին Ձորում, այդ ամառ ռեստորանը բացվեց, ինչ որ տարածքներ վերցրեց, պատասխանել են, որ բանա նոր ինչ որ ու չի զավթը, բայց խոշորացրել է եւ այլն, բայց դրանից հետո մտնում ես թունել, որ գաս բան դեպի կենտրոն, ու այդ թունելը կեղտոտ, հոտավետ եւ այլ, այսինքն դուք չեք լուծում տարբեր հարցեր, ժամանակ, պարոն Թորոսյան, այո, ես էս ավարտում եմ, ինչու չի լուծվում, այսինքն դուք ինչու եք հիմա բարձրացնում, սկսում ամենահեշտ տարբերակից, ամենահեշտ տարբերակը, գինը բարձրացնենք, տենանք հետո բանկ լավ կլինի, թեթևանա, այդպես չի, պետք է համակարգային լուծում տալ, սա քաղաք ենք կառավարում եւ միլիոնանոց, մենք կտրականապես թե մենք ես բանին օրինակցին ես ձեզ ասեմ եւ կարծում եմ, որ ոչ մի բան թե սա ելույթի ժամանակ էլի կխնդրեմ 15 վայրկյան եւ վերջացնեմ, եւ գտնում եմ, որ նույնիսկ դեմքը վարկելով օրինագիծը անցնելու է, պետք է ուղղակի չգրանցվել։ Շնորհակալ եմ, ես կպատասխանեմ հարցին, իրականում ես կուզենայի ձեր դերում լինել այսօր, պարոն Թորոսյան, որովհետեւ քննադատել բոլոր տեսակի տեղական տուրքերի կամ տեղական վճարների նախագծերը շատ հեշտ է եւ շատ հեշտ մատուցելի։ Համակարգային փոփոխությունները այնուամենայնիվ որոշակի քաղաքական պատասխանատվություն են ենթադրում եւ որոշակի նաեւ դժվար քայլերի եւ դժվար որոշումների գնալ են ենթադրում, եւ այս դժվար որոշումներից մեկն է, որոնք որ իրականում, եթե համակարգային տեսանկյունից նայենք, սա երևի թե ամենահեշտ որոշումներից մեկն է, որ այս մեր ֆրակցիայով քննարկել ենք, չնայած որ մեծ լայն քննադատություն է եղել, բայց սա մեկ ընդհանուր համակարգի մասնիկ է։ Եվ այն հարցերը, որ դուք ասում եք, լինեն դա ավտոբուսները, որոնք մոտավորապես 200 նոր ավտոբուս են կունենալու հաջորդ տարի, առաջին 30-ը հունվարին, լինի դա ավտոբուսային հավելյալ գծերը, լինեն դա հավելյալ ավտոկայանատեղիները, որոնք որ արդեն 4-ը նախատեսված են տարբեր վայրերում,
լինի դա միասնական տոմսային համակարգը, որ 660 ավտոբուսներում արդեն իսկ այդ համակարգը ներդրված է, մենք արդեն հաջորդ տարվա սկզբին սկսելու ենք քննարկել դրա գործարկումը եւ միասնական տոմսային համակարգի ներդրումը։ Կարանք սպասենք, կարանք տասնամյակել սպասենք, մի 20 տարի էլ սպասենք, ու անընդհատ էս, պարոն Թորոսյան, պատասխանում եմ, խնդրում եմ կարձագանքեք, անընդհատ կարանք սպասենք, անընդհատ բոլոր արդարացումներով կարող ենք սպասել, բայց այս բոլորը տրամաբանական իրար հետ, ամեն մեկը իր հերթին, հեսա հերթը մյուսը գալու է հաջորդ մեր նիստին ամենայն հավանականությամբ միասնական տոմսային համակարգի ներդրումը։ Այսինքն եւս մի տարի կորցնենք դրա վրա։ Իսկ Երևան քաղաքում, կենտրոնում ավտոմեքենայով շրջելիս, ասենք այն պիկ ժամին, ինչ զգացողություն ունեք։ Եվ մի բան էլ ասեմ, սա ոչ միայն նրա մասին է, որ մենք հանրային տրանսպորտին պետք է էական առաջնահերթություն տանք, որը պետք է տանք, եւ շատ կարմիր գծեր, որոնք որ հիմա կապույտ գծեր են դառնում, դառնալու են ավտոբուսային գծեր, այսինքն նրանց քանակը նվազելու է այն տեղերում, որտեղ որ կան, այն տեղերում, որտեղ որ հանրային տրանսպորտը շատ է երթևեկում։ Բացի այդ ամեն ինչից, նաև առհասարակ Երևանի կենտրոնը որոշակիորեն անհատական մեքենաներից պետք է բեռնաթափենք։ Մեր մի ավտոբուսի մեջ 60 ավտոմեքենայի մարդ է տեղավորվում։ Այս շարք, ես ձեզ վստահեցնում եմ, պարոն Թորոսյան, այս որոշումները բավարար չեն լինելու ամբողջական բեռնաթափելու համար։ Մենք հետո գալու ենք նոր սահմանափակումների մասին քննարկումներ ունենանք, բայց ուզում եմ ասել, ձեր դերը ընդունելի է, հասկանալի է եւ պարզ է, որ մենք պետք է քննադատվենք սրա համար, բայց այդ քաղաքական պատասխանատվությունը մենք վերցնում ենք եւ իրականացնում ենք, այդ բեռն էլ մեր ուսերին կրելով, ու այդ պատասխանատվությունն էլ մեր ուսերին կրելով։ Խնդրեմ։ Շնորհակալություն, տեսեք, մեր ասածը այն չի, որ ուղղակի ձեզ քննադատում ենք, մի տարի հետ գցեք, գրավիրեք բոլոր ֆրակցիաների անդամներին, մի հատ ընդհանուր այդ ծրագիրը սկսենք քննարկել, մտածել, հետո դուք ասում եք միասին կարանք, դուք ասում եք մենք փուլերը անում ենք, փուլերով անելու ենք, այն փուլը, որ հիմա եք անում, դա պետք է լինի վերջին փուլը, պարոն Ավինյան, դուք ասում եք ավտոները բեռնաթափենք, կենտրոնը բեռնաթափենք, պետք է մեջտեղում հարցի լինի քաղաքացիների կյանքի հարմարավետությունը, մեր քաղաքը շատ լավ քաղաք է, բոլորը սիրում ենք, բայց ինքը հարմարավետ չի, պետք է էլ ավելի հարմարավետ դարձնենք քաղաքացու համար առաջին հերթին։ Եկեք այդ հարցերը կոմպլեքս լուծենք, իրեն ալտերնատիվ տանք, եւ ճեմուղիների, եւ մետրո, եւ բանի, հետո նոր այդ թանկացում կլինի, ճիշտ է, չի փոխվելու, նույն այդ 4600 կամ 5000 մեքենան գալու են կանգնեն, գումար ավելանա, բայց քաղաքացու ամեն դեպքում այդ կոնցեպտը մոտենալու համապարփակ սկսենք հարցերը լուծել, մենք լուծում ենք ինչ-որ կետ, հետո մյուս կետ, հետ տասնամյակ տևելու է այտենց կետ-կետ լուծել, եկեք մի հատ գլխանց մի տարվա մեջ կներեք արտահայտությանս համար, մտածենք, հաշվարկենք, մենք էլ մեր մասով ասենք, այո, ես ինչ գործ արել ենք, ու նույն այդ հարցը սկսենք բնակիչներին բացատրել։ Շահակալ եմ, պարոն Թորոսյան, ես մի հարցում ձեզ հետ միանշանակ համաձայն եմ, որ մենք քաղաքացու համար պետք է հարմարավետ դարձնենք քաղաքը, երևանցու, մարդու, ոչ թե ավտոմեքենայի, որովհետև այդտեղ սկզբունքորեն տարբերություն կա, եւ այդ տարբերության մեջ, պարոն Թորոսյան, հետագա մեր փոփոխություններով փաստերը կարձանագրենք, որ քաղաքացու համար նաև այս որոշմամբ կանցնի X ժամանակ, մենք կֆիքսենք, որ այո, արդյունք ենք մենք ստացել սրանով նույնպես, չնայած որ շատ քննադատվելա, չնայած որ հաջորդ փուլերում մեր նախագծերն էլ կքննադատեք, եւ մենք դա ողջունում ենք։ Հաջորդը, պարոն Երիցյան, պարոն Թորոսյան, ելույթ իրավունքով, էլի, պարոն Երիցյան, խնդրեմ, մեքենան էլա վարում մարդը, որը որ հետո այդ մեքենան, պարոն Թորոսյան, բայց էլի քաղաքացում ասում, պարոն, պարոն Երիցյան, խնդրեմ, ըստ էության գործընկերներս երկուսն էլ այդ հարցը բարձրացրեցին, թե ինչ մեթոդաբանությամբ եւ ինչ չափորոշիչներով եք որոշել, որ պետք է 160 000 դրամ լինի տարեկան վճարը, շատ հեշտ է ասել, որ միջազգային փորձի հիման վրա
բայց դա նույնն է, որ հարցին չպատասխանել, որովհետև տեղական վճարը որոշելու համար միջազգային փորձ պետք չի որոշել, պետք է նաև հետազոտել իրավիճակը գետնի վրա, տեղում, մեկ անձին ընկնող հնայի հաշվով Հայաստանի և Վրաստանի օրինակ թիվը բավականին մոտ է, բայց ձեր առաջարկով Երևանի քաղաքացին Թբիլիսիի քաղաքացուց պետք է $100 ավելի վճարի մեկ տարվա համար, եթե Թբիլիսիի փորձն ենք հաշվի առնում, հա, եթե ընդ 120,000 դրամ են վճարում, ինչու եք որոշել, որ մեր Երևանի բնակիչը 160,000 դրամ պետք է վճարի, երբ որ Թբիլիսիում տրանսպորտի հարցը շատ ավելի լավ է լուծված, քան Երևանում է լուծված։ Եվ հարցը, քանի որ չափորոշիչներ հասկանում են, որ չեն եղել և սա ուղղակի օդից որոշում է, սոցիալական ազդեցությունը գոնե հաշվել եք քաղաքացիների վրա, ինչքան է, ինչ է լինելու, թե իրավիճակ է վերջում լինելու, երբ որ կենտրոնը չի բեռնաթափվելու, ուղղակի այնտեղ հարուստների մեքենաներն են կանգնելու, ոչ թե աղքատների։ Շնորհակալություն, պարոն Երիցյան, Թբիլիսի օրինակի հետ կապված նշեմ, որ այդ 800 լարին արդեն իսկ գործում է 10 տարի, և 10 տարի առաջվա նույնիսկ նախագիծ կա վերանայման այս պահին, որ քննարկվում է։ Ինչ վերաբերում է հաշվարկներին, մենք ունենք տրանսպորտի վարչություն, որը կատարել է համապատասխան հաշվարկներ և հիմնավորումներով ներկայացրել եկամուտների վարչություն, ես ամփոփում և ներկայացնում եմ ձեզ որպես ավականու անդամներ։ Սոցիալական բեռի հետ կապված ես նշեցի, որ ժամվա և օրվա հետ կապված այդպիսի կտրուկ աճ մենք չունենք, այսինքն ֆինանսական բեռ հասարակ քաղաքացու վրա, որ շտապում է իր աշխատանքի վայր, այդքան մեզ չի, և բե գոտում կայանելու դեպքում այդ գործող դրույքաչափից այդքան մեծ տարբերություն մենք չունենք, այսինքն մենք կարող ենք ունենալ այդպիսի դեպք, որ քաղաքացին բե գոտում կայանի և իջնի աշխատանքի, որը գտնվում է ագոտում, այդքանը։ Հասկացա, որ սոցիալական ազդեցության գնահատում չի կարել, քաղաքապետը նշեց, որ Երևանը պետք է դարձնենք ավելի հարմար քաղաք մարդկանց համար ապրելու, մենք Երևանը դարձնում ենք քաղաք, որտեղ մարդիկ չեն ուզում ապրել, որովհետև Երևանում ապրելը թանկ է, Երևանում ապրելը անհարմար է, և Երևանում ամեն ինչ թանկացրել է, գույքահարկից սկսած, հիմա այս կայանատեղիներով վերջացրած։ Մենք ընդամենը մի հատ տենդենց ենք տեսնելու, որ մարդիկ նախընտրելու են Երևանից գնալ, և հիմա էլ տեսնում ենք այդ տենդենսը և ապրել Երևանի հարակից շրջաններում։ Եթե այդպես եք բեռնաթափելու քաղաքը արտագաղթի միջոցով, շնորհավորում եմ, ձեզ մոտ կստացվի։ Ես կարձագանք եմ, պարոն Երիցյան, իրականում եթե կրկին անգամ, երբ միջազգային փորձն ենք բերում, ասում եք միջազգային փորձ մի բերեք, երբ չեմ բերում միջազգային փորձը, ասում են միջազգային փորձ բերեք, հիմա որ ուղղությունն է ճիշտ, էլի, որ էդել ըտեղել էլ կոնկրետանանք, որովհետև անընդհատ մեկ այս ձևով մեկնաբանել, հետո մյուս ձևով մեկնաբանել, Թիֆլիսը մեզանից համախառը ներքին արդյունքով մեկ անձին ընկնող ավելի նվազ ցուցանիշներ ունի, 10 տարի առաջ այս նմանատիպ որոշումը իրանք, այսինքն մենք շատ վաղուց ենք ուշացել այս բոլոր ռեֆորմներում, շատ, այս 10 տարի ուշացել ենք, 10 տարի հետ ենք ընկել այս տեսակ հարցերում, և հետևապես, Ժորժ ջան, գոնե ասենք, երբ որ միջազգային փորձ ասում ենք, լավ, միջազգային չի, տարածաշրջանի փորձ է, շատ մեր այդ համադրելի քաղաք է, իսկ ինչ վերաբերում է Երևանում թանկանում, ենթադրաբար պետք է նաև թանկանա, որովհետև համախառը ներքին արդյունքի աճը տարեց տարի բացառիկ թվեր են Հայաստանի Հանրապետությունում, այսինքն շինարարական բումը, մյուսը, բոլոր գործոնները ազդում են նաև գների վրա, մեծածավալ մարդիկ, ովքեր որ տեղափոխվեցին Հայաստան, Ռուսաստանից, Արցախից բռնի տեղահանված անձինք, ովքեր որ հիմա մի մեծ զանգված Երևանում են, այսինքն այդ ամեն ինչը շուկայական պայմաններում իրենց դերն ունեն, և հետևապես այստեղ խնդրում եմ արդեն նաև կոնկրետանալ, մենք ուզում ենք միջազգային փորձ կամ տարածաշրջանի փորձ ուսումնասիրել, թե չենք ուզում։